Շնորհակալություն։ Պարոն Խունտկարյան, կուզեմ մարդկային օրեն նաև բարոյական կողմը գնահատեք հուլիսի 31-ին դատավորների ընդհանուր ժողովում արձանագրված այն խախտումների վերաբերյալ, որոնք ձեզ հավանաբար հայտնի են մամուլից, ձեր մրցակիցը ևս վիճարկում է այդ ընտրությունների օրինականությունը։ Արման Կուրեխյանը անցյալ շաբաթ, եթե չեմ սխալվում, հարցազրույցով հանդես եկավ։ Սա ձեզ չի կաշկանդում, և եթե ոչ, դուք սահմանադրական դատարանի դատավոր, եթե ընտրվեք, նաև համապետական ընտրություններ եք քննելու։ Սա ձեզ, սա ինչպես եք պատկերացնում այդ առաքելության մեջ ձեզ, և կուզեմ, որպեսի խոսենք այն գործերի մասին, որոնց արդյունքում Հայաստանի Հանրապետությունը նյութական վնաս է կրել, և դրանով ձեր կայացրած որոշումների արդյունքում մենք ոչ միայն նյութական վնաս ենք կրել, նաև մեր երկրի հեղինակությանն է հարված հասցվել։ Դա ԱՄԵԿ Plus-ի, Թեղուտի գործերի, Գլխավոր Պողոտայի, բազմաթիվ քաղաքացիների ունեզրկման վերաբերյալ նաև ձեր մասնակցությամբ ուղղակի և նաև ներգրավվածությամբ դատական ակտերի արդյունքում, շատ կուզեի, որպեսի ասեիք, այդ նույն գործերով այսօր այդպիսի որոշումներ կկայացնեիք, թե ոչ, այսինքն ճիշտ եք եղել այն ժամանակ։ Եվ կուզեմ, որպեսի նաև մի հարցի պատասխանեք, 2 տարի առաջ դուք երթվել եք Վճռաբեկ դատարանի նախագահի պաշտոնում ձեր առաքելությունը իրականացնելու համար։ Եվ հիմա ոչինչ չանելով ձեր այդ պաշտոնում, ըստ էության օպորտունիստական մի երևույթի ականատեսն ենք, դուք հավակնում եք ավելի բարձր պաշտոնի, սա ինչպես եք գնահատում, օրինակ ինչ եք արել Վճռաբեկ դատարանում, և որպեսի մենք հիմա ձեզ դիտարկենք ձեր այդ կարևոր, օրինակ, որակները ձեզ պատվիրակելու սահմանադրական դատարանում այդ բարձր առաքելությունը իրականացնելու համար։ Շնորհակալություն, ուրեմն սկսեմ հարցի առաջին մասից, ընտրությունների հետ կապված, սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուի առաջադրման մասով։ Նախ կցանկանամ որոշակի դիրքորոշում հայտնել նաև ձեր հարցի կապակցությամբ, որ ուղղված էր ինձ ներկայացնող անձին, Տիկին Թադևոսյանին։ Ես ուղղակիորեն հայտարարում եմ, որ սահմանադրական դատարանի դատավորի անդամի թեկնածուի ընտրության հարցում որևէ անճշտություն, որևէ անորոշություն ընտրությունների ժամանակ տեղի չի ունեցել, և համապատասխան հաշվի չանձնաժողովը, ունենալով արդյունքներ, 194 քվեաթերթիկը քվեատուփում վերելուծել և արդյունքում ամփոփել և հայտնել է, թե ով է տվյալ քվեարկությանը հաղթող ճանաչվել։ Ինչ վերաբերվում է մյուս մրցակցի կողմից հնարավոր վիճարկման երևույթներին, ապա դրան ես որևէ գնահատական չեմ կարող տալ, կողմը ինքը ազատ է, եթե գտնում է որևէ խախտում է տեղի ունեցել, վիճարկելու և իր ենթադրյալ խախտված իրավունքների ենթադրյալ վերականգնումը ակնկալելու։ Բայց ինչպիսի իրավիճակ մենք ունեինք ընդհանուր ժողովում։ Մենք ընդհանուր ժողովում ունեցել ենք բազմաթիվ ընտրություններ, այդ ընտրությունները վերաբերվել են օրենքով սահմանված նոր հանձնաժողովների ընտրությանը, թե դատավոր անդամ հանդիսացող, թե ոչ դատավոր անդամ հանդիսացող 6 ընտրություն է եղել։ Մենք ունեցել ենք բարձրագույն դատական խորհրդի անդամի ընտրություն և սահմանադրական դատարանի դատավորի անդամի ընտրություն, թեկնածուի ընտրություն, և անճշտություն, որ բացահայտվել է ենթադրյալ, դա տեղի էր ունեցել բարձրագույն դատական խորհրդի անդամի ընտրության արդյունքների ամփոփման տեսանկյունից, որը հետո հաշվի չանձնաժողովի կողմից վերահաշվարկ կատարելու արդյունքում պարզվել է, որ դա ընդամենը հաշվի չանձնաժողովի թերացումն է եղել։ Իրականում քվեատուփում հենց 194 քվեաթերթիկ է եղել, բայց այդ օրվա աշխատանքի գուցե և ծանրաբեռնված աշխատանքի, ես չեմ կարող դա որևէ կերպ մեկնաբանել, առավելևս արդարացնել,
հաշվի ընթացքում, չգիտես ինչի, նրանց մոտ ստացվել էր 204, բայց վերահաշվարկի ժամանակ քվեատուփը փակ վիճակում բացել են և տեսել են, որ իրականում 194 է եղել, բայց դա վերաբերվել է բարձրագույն դատական խորհրդի անդամի ընտրությանը, մնացած բոլոր 7 ընտրություններում որևէ անճշտություն չի եղել։ Ինչ վերաբերվում է ձեր հարցի երկրորդ մասին, մասնավորապես մի շարք գործերով իմ մասնակցությամբ մարդու իրանքների եվրոպական դատարանի կողմից խախտումներ արձանագրելու խնդրին, ես պատասխանեցի Տիկին Սամսոնյանի հարցին և նորից ստիպված եմ կրկնելու, որ ձեր կողմից մատնանշված Մելտեք ՍՊ-ի գործով ես այն ինչ որ կարդացել եմ մարդու իրանքների եվրոպական դատարանի վճռում, ես չեմ հանդիպել դատավորի կողմից որևէ խախտում, թույլ տալը ամրագրման որևէ հատվածի, այլ այնտեղ ուղղակիորեն արձանագրված է, որ դատարանի գործողությունների արդյունքում արդարադատականության իրավունքի խախտում որևից է տեղի չի ունեցել։ Իսկ թեղուտների հետ կապված, թեղուտի գործերով կայացված դատական ակտերի մասով ես ընդամենը կարող եմ արձանագրել հետևյալը, որ յուրաքանչյուր դեպքում, որպիսի հասկանանք, թե որևէ դատավոր որևէ մեղավորություն ունի, նախ պետք է վերլուծենք այդ դատավորի լիազորությունների շրջանակը, իսկ քանի որ այդ ժամանակահատվածում ես Վճռաբեկ դատարանի դատավոր եմ եղել, պետք է գնահատական տալ հասկանալու համար, արդյոք Վճռաբեկ դատարանը այդ ներկայացված բողոքը այդ տեսքով պարտավոր էր վարույթ ընդունելու, թե ոչ, եթե յուրաքանչյուր գործ մենք վերհանենք, վերլուծենք ու դրա հիման վրա մեր դատողությունները կառուցենք, գուցե կստացվի բոլորովին հակառակ պատկերը, որտեղ մենք ունեցել ենք Վճռաբեկ բողոքներ, որտեղ բողոքի հիմքը ընդհանրապես նշված է եղել, որ այս գույքը վերցնելու կապակցությամբ ես ընդհանրապես ստիպված եմ լքելու իմ ծննդատունը և այլևս չեմ կարող զբաղվել գյուղատնտեսությամբ։ Արդյոք այսպիսի բողոքները, այսպիսի բովանդակությամբ կարող եմ Վճռաբեկ դատարանին բերել այն համոզման, որ այդ Վճռաբեկ բողոքները պետք է ընդունվեր վարույթ։ Մենք ունենք ընդունումը մերժելու կամ վերադարձնելու որոշում, որը և բերում է այն համոզման, որ բողոքները բավարար համոզեցուցիչ չեն եղել, որպիսի մեզ պարտադրեն, որպիսի դրանք ընդունենք վարույթ։ Գուցե արձագանքման ժամանակ ես շարունակեմ իմ միտքը։ Արձագանք։ Եվ որոնց վերաբերյալ մարդու իրավունքների եվրոպական դատարանը շատ հիմնավոր որոշումներ է կայացրել ընդդեմ ձեր կայացրած դատական ակտերի։ Դուք ընտրությունների վերաբերյալ պատասխանեցիք ճիշտ այնպես, ինչպես 20 տարի Ռոբերտ Քոչյանն ու Սերժ Սարգսյանն էին պատասխանում, թղթերով ամեն ինչ կարգին է, վերջնարդյունքի վրա ոչ մի ազդեցություն չի ունեցել և բարոյական նույնիսկ այսպես վերաբերմունք չեք ուզում այստեղ հայտնել, թե այդ ընտրությունները ցավ է ապրում, որ այդ ընտրությունների նկատմամբ կա նաև ուրեմն անվստահություն, և ինչու չէ հենց դուք էլ պիտի նախաձեռնեիք նոր ընտրություններ և առանց վախենալու առաջադրվել և թույլ չտալ, որպեսզի այս տվերը ձեզ շարունակի հետապնդել, որտեղ այն հետապնդելու է, ես ձեզ հաստատապես խոստանում եմ, և կուզեմ, որպեսզի եթե հասցնեք պատասխանել, արդյոք համարում եք, որ մարդու իրավունքների հիմնարար իրավունքների խախտումներ թույլ տված դատավորները պետք է զրկվեն արդարադատություն իրականացնելու ուրեմն իրավունքից, հնարավորությունից։ Շնորհակալություն, ես ընդամենը հետևելը կարող եմ ասել, որ ես չեմ կարող ընդունել, որ որևէ խախտում է տեղի ունեցել ընտրությունների ընթացքում, որտեղ այդպիսի խախտում կոնկրետ այն թեմայի շուրջ, որ ես հիմա այստեղ եմ գտնվում, տեղի չի ունեցել։ Ես չեմ կարող ընդունել մի բան, որը տեղի չի ունեցել։ Ինչ վերաբերվում է ինձ հասցեագրել մի գործողությունների շարան, որը ես պետք է անեի, բայց ես չեմ արել, ոչ, Վճռաբեկ դատարանի նախագահը, որը ի պաշտոն է հանդիսանում է նաև ընդհանուր ժողովը վարողը, իրավասու չէր որևէ ընտրություն համարելու չկայացած կամ կայացած, դրա պատասխանատուն հաշվի չանձնաժողովն է համապատասխանաբար դատավորների ընդհանուր ժողովի գործնեության կարգի կարգավորումների։ Եվ կներեք երկրորդ մասը, եթե դատավորը թույլ է տալիս աններելի խախտում, հիմնարար իրավունքների աններելի խախտում, այո, դատավորը պետք է ենթարկվի կարգապահական պատասխանատվության, բայց կարգապահական պատասխանատվության ենթարկվելու համար էլ օրենքով սահմանված համապատասխան լիազորություն ունեցող մարմինները պետք է նախաձեռնեն և դա ներկայացնեն բարձրագույն դատական խորհրդի դատին։ Շնորհակալություն։ Վլադիմիր Վարդանյան։ Անորից բարձր